աշխատանքներ են ընդանում։ Շատ ներդրումներ են արվել։ Մարդիկ հիմա գոհ են, քանի որ եթե դա կորչի, ապա դրա հետ շատ բան կկորչի։ Այն ամենը, որ քաղաքում միշտ կար։ Այ ինչն է ինձ ուրախացնում Թբիլիսիում, այնտեղ պահպանվել են զբոսայգիները, որոնք Երևանում ցավոք գրեթե չեն պահպանվել։ Այգիները պահպանվել են։ Հիմա էլ շատ նորերն են ստեղծվում։ Այդտեղ մեծ փողեր են դրվում։ Այդ ամենը հնարավոր չէ չանել, բայց ցավոք ժողովրդին երբեք չեն հարցնում, ինչ է պետք, ինչ ոչ։ Իսկ ժողովուրդը իմաստ ունի, երբ ասում է մի բան, նա հասկանում է, որ իր ցավն է։ Ես դեռ մանկուց եմ լսել, որ Կովկասը կանաչի մեջ թաղված շրջան է, բայց հիմա հենց մեր կողքին կան տեղեր, որտեղ կանաչն ավելի շատ է, քան Կովկասում։ Ակայսը ես միստա ուժը սավսեմ պաբլիզասի ատլած ձե զելուլի բորջի չեմ ագավկասի։ Ցավոք այժմ Կովկաս բառը օտար երկրացիները ավելի շատ պատերազմի, գրակոցների, արյան հետ են ասոցիացնում։ Ինչու այդպես ստացվեց։ Ես հիմա չգիտեմ, հաղորդման մեջ կթողնեք թե ոչ, դա ձեր իրավունքն է, բայց ես կարծում եմ, որ այս սցենարը Կովկասյան չէր, դա ռուսական սցենար էր, այն էլ վատ գրված, շատ վատ գրված։ Ռուսաստանի տիրապետության տակ ուղափառ երկրներ են։ Մեզնից մոտ քրիստոնյաներ հատկապես Կովկասում չկան։ Դա շատ մեծ սխալ էր։ Եվ ես կարծում եմ, եթե այս ամենը ժամանակին կանգ չառնի, ապա շատ վատ կավարտվի։ Իսկ մենք ինչ է, շախմատային զինվորներ ենք, որ մեզ ղեկավարեն։ Դե ամեն դեպքում ուզում են։ Այժմ ողջ աշխարհին փորձում են համոզել, որ ահա այսքան փոքրիկ Վրաստանը, որը բնակչության թվականակով Մոսկվայի մի շրջանի չափ է, Ռուսաստանին պատերազմ է հայտարարել։ Ծիծաղելի է, երբ ես այս թեմայով խոսում եմ։ Ստուանը ադյուլը ռասի ու այդու էտ նոգս միշտոգա բեյան այդ ձեմ ու գավարը։ Ոզավ չիրա դրուկ, տոյս չիրա է ասմատրել ծիլիվեզենի, դրուկ է լուսիլի, վեսի, պիրիդայութ կաք նաչիլի խայետ լուշկովա։ Երեկ ես վեստիով տեսա, թե ինչպես են լուշկովին ազատում։ Քաղաքականությունը և ժողովուրդը տարբեր բաներ են։ Վաղը այս քաղաքապետը դուր չի գա, նորին կդնեն։ Կնախատեն, իսկ ժողովուրդը մնում է։ Յուրաքանչյուր ազգի լեզուն կարող է տարբեր լինել, բայց մեկ գլուխ է, երկու ձեռք, երկու ոտք, և Աստվածաշունչն էլ ասում է, որ մարդիկ ստեղծվել են Ադամից ու Եվայից։ Ստացվում է, որ մենք բոլորս հարազատներ ենք։ Հասկանում եք, մենք պետք է համերաշխ ապրենք, բոլոր ազգերը։ Ոչ ոք չգիտի, թե այս մոլորակը որքան կդիմանա։ Սեր, բարեկամություն, գույներ, ինչը կարող է սրանից ավելի լավը լինել։ Չէ, ինչ որ մի քաղաքական գործչի խելքին մի բան է փչում և սկսվում են տհաճությունները։ Տեսեք, թե ինչքան կատակլիզմներ են լինում, հատկապես այս տարի, պարզապես սարսափելի էր։ Մշակույթի մարդիկ բավական մեծ ռեսուրս ունեն, իրենց խոսքով, իրենց ստեղծագործություններով այդ մարդիկ կարող են դիմակայել։ Ստարայցը, լյուզի իսկուստը ստարայցը, կտոտո, ինձ ինտելիգենց է վաստանում, սլուշեիտ իմ ալաձյոժ նավեն։ Փորձում է, մարդիկ մշակույթը փորձում են, գրողները հիմնականում երիտասարդներն են, ինչ-որ բան կասեն, իսկ ժողովուրդը մշակույթի մարդիկ չեն, այլ հենց մշակույթն են։ Օրինակ, եթե ես իրավունք ունենայի, ապա համաշխարհային մի սեյմ կստեղծեի տարբեր ազգություններից, կհավաքեի սովորական մարդկանց, այնպիսի մասնագիտությունների, որոնք ոչ մի կապ չունեն քաղաքականության առաջընթացի հետ։ Մի հորեղբար Սանդրո ունեինք, իդեպ հայ էր, իմ մտերիմ ընկերներից է, իմաստուն մարդ էր, իմաստուն, վերջերս մահացավ։ Մենք նրա հետ լավ ընկերություն էինք անում, ինձ մի բան ցնցել էր։ Ինձ մոտ կուլտուրա ալիքից էին եկել, իմ մասին ֆիլմ էին նկարում։ Թեման հետևյալն էր. Ինչ է կյանքը։ Խոսում էինք, քաղաքում քայլում էինք, մարդկանց հետ էինք զրուցում։ Նկարահանումների վերջին օրը լրագրողը հարցրեց, թե ձեր շրջապատում կան օլիգարխներ։ Ասացի, այո, մեկը կա, կոշիկի բիզնեսով է զբաղվում։ Նա մտածեց, որ լուրջ եմ ասում,
ասաց կարող ենք նրան զանգել հանդիպել ասացի պետք չի նա իմ տան դիմաց գրասենյակ ունի լրագրողը մեկ էլ տեսավ այդ կրպակը եւ տեսավ հորեղբայր Սանդրոյին գրագետ մարդ չէր հիվանդել էր նրանք արագ-արագ տեսախցիկները տեղադրեցին ես ասացի հորեղբայր Սանդրո ահա եկել են կուլտուրա ալիքից եւ իրենց հետաքրքիր է թե ինչ է կյանքը Իդեպ նրա պատասխանով ավարտվել էր այդ ֆիլմը Եվ ահա հորեղբայր Սանդրոն կոշկակար համապատրաստից ասաց թե դա այնքան դժվար հարց է որ նույնիսկ Լև Նիկոլայևիչ Տոլստոյը միանգամից չէր կարողանա պատասխանել Նրանք գիտեն բայց նրանց չեն հարցնում նրանց է պետք հարցնել ինչպես պետք է երեխաներին դաստիարակել պետություն կառուցել իհարկե այնտեղ պետք են նաև մասնագետները ներգրավեն բայց ժողովուրդն ամեն ինչ գիտի պարզապես չգիտի որ գիտի Народ всё знает. Просто он не знает, что он это знает. Իսկապես, պատանով ախտանք, մենք մի փոքր կտրվենք զրույցից եւ վերադառնանք կարճ դադարից հետո։